Քննարկում ենք հարց համար 25-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի 22-15-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վարան Դումանյան, խնդրեմ պարոն Դումանյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագիծը ենթադրում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի Նախարարությանը պահոստային ֆոնդից տրամադրել 35 միլիոն դրամ, նպատակը բարի է, նպատակը լավն է, նպատակը կրոսվասքի կազմակերպումն է, որը միտված է սպորտի մասսայականացմանը, առողջության, հասարակության առողջության ամրապնդմանը և այս միջոցառումը հաջորդն է մեր անցկացրած հեծանվավազքի, ինչը ասվել էր քարոզարշավի ընթացքում, գիտեք, և մենք ունենք հանձնարարական ամեն տարի անցկացնել 4 տարբեր սպորտաձևերից մասսայական միջոցառումներ, մրցաշարեր, վարչապետի անձնարարականով։ Պարոն վարչապետ, մրցույթը նախատեսվում է հոկտեմբերի 30-ին, Փարաքար Էջմիածին հատվածում, 10 կիլոմետր երկարությամբ կրոսվասք։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ, թե ինչ տարիքային խմբերով և ինչ մրցանակային ֆոնդով։ Այս ուրեմն 35 միլիոն դրամից 15 միլիոնը կազմում է մրցանակային ֆոնդը, մնացածը կազմակերպչական տարբեր նպատակների համար է։ Եվ այսպիսով, մրցաշարը կանցկացվի 3 տարիքային խմբով։ Առաջին տարիքային խումբը 15-ից 17 տարեկանների համար 3 կիլոմետր երկարությամբ, աղջիկներ և տղաներ։ Երկրորդ տարեկան խումբ 18-ից 35 տարեկան կանայք և 18-ից 40 տարեկան տղամարդիկ, 10 կիլոմետր երկարությամբ կրոսվասք։ Երրորդ տարեկան խումբը 36 տարեկանից բարձր տարիքի կանայք և 41 տարեկանից բարձր տարիքի տղամարդիկ, 10 կիլոմետր կրկին երկարությամբ։ Եվ մրցանակային ֆոնդերը, մրցանակները ես կցանկանայի բարձրաձայնել։ Առաջին տարիքային խումբը, որը ցածր էր, նրանք ուրեմն 15-ից 17 տարեկաններն էին, այնտեղ առաջին, երկրորդ և երրորդ տեղեր գրաված մասնակիցները կպարգևատրվեն նոթբուքերով։ Երկրորդ և երրորդ տարիքային խմբերում հետևյալ բաշխումը կլինի մրցանակների, առաջին տեղ գրավողը կստանա 1 միլիոն դրամ, ի դեպ այստեղ հարկեր չկան, այսինքն մաքուր կստացվի այդ գումարը մրցանակակրի կողմից։ Երկրորդ տեղը 600,000 դրամ, երրորդ տեղը 400,000 դրամ, չորրորդը 150,000 դրամ, 5-րդը 100,000 դրամ, 6-ից 10-րդ տեղերը 75,000 դրամ և 11-ից մինչև 20-րդ տեղ գրավածները 50,000-ական դրամ։ Մրցույթը կրկնում եմ տեղի կունենա հոկտեմբերի 30-ին, Փարաքար Էջմիածին հատվածում, առանձնացված հատվածում և հետագայում կլինեն հաջորդները, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, նախ եկեք արձանագրենք, պարոն Դումանյան, որ մրցույթին կարող են մասնակցել բոլոր ցանկացողները առանց բացառության։ Հիմա մարդիկ, ովքեր որ ցանկանում են այդ մրցույթին մասնակցել, սա մեր գործնական վարչապետի գավաթի երկրորդ մրցաշարն է, հեծանվավազքից հետո արդեն վազք 10 կիլոմետր տարածությամբ և բոլոր ցանկացողները կարող են մասնակցել։ Հիմա ցանկացողները ուր պիտի դիմեն և ինչ ժամկետներում։
Շնորհակալություն, ժպետ, մենք այդ ամենը նախարարությունում ձևավորվի հանձնաժողով, մենք մանրամասն կտեղեկացնենք, կտարածենք, այս պահին այստեղ չենք հնչեցնի կոնկրետ դետալները, մասնակիցներին ինչ է անհրաժեշտ, որտեղ, երբ եւ այլն, մենք դա բայց ամենաակտիվ ձևով կտարածենք, որպեսզի մեր հայրենակիցները բոլորը տեղեկացված լինեն, եւ այո, մրցանակակիրները, վարչապետի գավաթի մրցանակակիրները դրամական պարգևներ կստանան միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բայց մասնակցել կարող են բոլորը առանց որևէ սահմանափակման։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հետևաբար ամսի 35, քանի որ ժամկետը շատ երկար չէ, պետք է տիրազեկման արշավը նորմալ կազմակերպվի, որպեսզի մարդիկ իմանան ինչ պայմաններ կան դիմելու համար, որովհետև ենթադրում եմ, որ շակի առողջական սահմանափակումներ կարող են լինել և ակնկալի սկսե, որ պատշաճ ժամկետներում և ձևով իրազեկվի, որպեսզի մարդիկ իմանան, ուր պետք է դիմեն, ինչ ժամկետներում և ինչ պայմանների պետք է բավարարեն։ Մրցույթը տեղի կունենա հոկտեմբերի 30-ին, Փարաքյար Էջմիածին հատվածում։ Այլ հարցեր կան թեմայի կապակցությամբ, չկան հարցեր, ըստ այդմ նախագիծը տրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։